Ինչու 1 տարի հետո ապրիլյան պատերազմի մասին քննիչ հանձնաժողով ստեղծվեց։ Ինչու այն բանից հետո, երբ ինքը վերադարձավ եւ հայտարարեց, որ ճշտամիներ կան Ղարաբաղում, թե այն բանից հետո, երբ Ալիևը պահանջեց ռեալ քայլեր Ղարաբաղյան հարցում, եւ պետք է թույլատնել գեներալիտետ առանցանալ մեր ոչինչ ազով բանակի սպայակազմու գեներալիտետը։ Ես ասեմ ձեզ, որ պաշտպանական երկրի պաշտպանական ռեսուրսների մասի կարևորագույն մեջ կարևորագույն մասը կազմում փորձառու սպաներն ու գեներալները, ովքեր ունեն օպերատիվ ստրատեգիական ղեկավարման եւ կառավարման փորձառություն, առաջնորդման փորձառություն պատերազմի ժամանակ։ Ապրիլյան պատերազմը վերջերս Կարկառուն Նիկոլյան քաղաքական գործիչներից մեկը հայտարարեց, որ մենք պարտվել ենք ապրիլյան պատերազմ, քանի որ մենք ունենք զոհեր։ Դա ես չգիտեմ, անգրագիտություն ասեմ, թե զավեշտ ասեմ, դա ասեմ հանցագործություն, թե դավաճանություն ազգի նկատմամբ։ Ես չեմ կարող ծիծաղել նման մարդկանց վրա։ Ախր ծիծաղելը չի կարելի, որովհետև դա քաղաքական գործի չէ ասում։ Մենք ունեցել ենք 3500 զոհ Արցախյան ազատամարտի ժամանակ։ Սովետական 22 միլիոն զոհով հաղթել է համաշխարհային պատերազմը։ Այո, այո, եւ Գերմանիան 6 միլիոն 600,000 էր կորցրել։ Հասկանում եք, մենք ապրիլյան պատերազմը, այսինքն 1990 թվականից մինչեւ այսօր մենք ունեցել ենք 10,000 զոհ։ Այսինքն այդ 10,000 զոհը հանուն Արցախի, հանուն պատմական իրավունքների, հանուն մեր պատմական տարածքների դա պարտություն է։ Այսինքն Ջեբրայելը, Կուպատլին, Մինքենդ, այդ բոլոր պատմական հայկական հողերը, որ մենք վերադարձեցինք, դա պարտություն էր։ Ես ասում եմ, ես նայեցի քննիչ հանձնաժողովի կազմը եւ ծիծաղեցի մարդ, որը ստամոքսի խոցի պատճառաբանության մինչեւ 26 տարեկանը չի ծառայել, հետո 26 տարեկանից երկրորդ երեխան ծնվել է, ինքը 4-ը զորակոչից խուսափել է չարամտորեն, երկրորդ երեխան ծնվել է, բանակում չի ծառայել, քննիչ հանձնաժողովը։ Եվ դե հիմա ով քննիչ հանձնաժողովի մեջ է, եւ այնտեղ քննիչ հանձնաժողովը, ես Անդրանիկ Քոչարյանին անկեղծ հարգում եմ, որովհետեւ այդ մարդը եղել է իմ փոխնախարարը, ես շատ բարձր կարծիք ունեմ իր ինտելեկտի եւ մնացած հարցերի վերաբերյալ, ես հարգում եմ այդ մարդուն, բայց Անդրանիկ Քոչարյանը ունի ստրատեգիական կառավարման այնպիսի մի փորձառություն, պատերազմի, որ կարողանա վերհանել։ Եվ եթե Անդրանիկ Քոչարյանը որպես համուտ ղեկավար կարող էր օգտագործել իր հանձնաժողովի անդամներին եւ վերհանել այդ ապրիլյան պատերազմի այդ բացթողումները, ես ասեմ, բայց Անդրանիկ Քոչարյանը ապրիլի 3-ին հանձնաժողովի նախագահ Պանոյանսյան, որովհետեւ ինքը հոկտեմբերի 27-ից հետո ուզեցել է դառնա փոխ վարչապետ, Ռոբերտ Քոչարյանը չի թողել, Աբիժնիկը մնացել։